Արմնու լրատվականը երեկ երեկոյան Փարաքար խոշորացված համայնքից տեղեկություններ հրապարակեց, որ մի խումբ բնակիչներ հավաքվել են եւ փորձել են խոչընդոտել ԿՊԱ-ական ավագանու անդամ Դավիթ Ախտոյանի երեխաների մուտքը դպրոց։ Բանն այն է, որ մեկ շաբաթից ավել նրանց երեխաները դպրոց չեն գնում։ Երեկ չհաջողվեց կապ հաստատել ԿՊԱ-ական ավագանու անդամի հետ։ Այսօր Արմնու լրատվականը բլից զրուցեց Դավիթ Ախտոյանի հետ՝ պարզելու, թե ինչ է եղել։ Ես չգիտեմ, թե բնակիչները ինչ են արել, ինչ են պլանավորել, բայց մի բան հստակ կարող եմ ասել. իմ կինը երեխաներին դպրոց չի տարել, ու իրականությանը չի համապատասխանում այն տեղեկությունը, որ նրանց թույլ չեն տվել դպրոց մտնել։ Նրանք առհասարակ դպրոց չեն գնացել։ Այսինքն ճիշտ են տեղեկությունները, որ ձեր ընտանիքի անվտանգությունը ապահովելու համար մերձավանից հեռացրել եք նրանց։ Այո, իրավապահների հորդորով ժամանակավոր հեռացել ենք մերձավանից, մնացածը ժամանակը ցույց կտա։ Ձեր եղբոր մասին, մերձավանի նախկին ղեկավար Մհեր Ախտոյանի մասին ասելիք չունե՞ք, պարոն Ախտոյան։ Այլ հարցեր մի տվեք, ես այս պահին զերծ կմնամ որևէ բան ասել, նախաքննություն է ընթանում և իրավապահները ճիշտը կպարզեն, այլ բան չեմ կարող ավելացնել։